Աղջի, պասպորտդ բեր։ Ինչի՞ համար։ Գործի եմ տեղավորում, հազիվ ես քեզ գործ դասավորեմ, դուք բաշարողը չեք։ Ինչ գործ։ Աղջի, ես գործ չեմ ման գալի, ես ունեմ գործ, ինչ։ Աղջի, շատ մի խոսա։ Մարդիկ օգնում են, գոնե մի քանի ամիս նորմալ գործ կունենաս։ Ո՞վ են այդ մարդիկ, ինչ ես խոսում։ Մեր ծանոթն ա, ասում ա անուններ տանք։ Քոնն էլ տանք, մորինդ էլ տանք, մորքուրինդ էլ տանք։ Ասում ա ընտրություններից հետո էլ ա լավ լինելու։ Այ, մամ ջան, էդի գործի տեղավորել չի, երևի էդի ընտրակաշառքի ցուցակ ա, բան ա։ Աղջի, ընկել ես դու մեր հետևից։ Այ քեզ բան, ինչ ընտրակաշառք։ Ասել են ուղղակի գրանցելու են։ Ահա, ուղղակի գրանցել, ուղղակի պասպորտ, ուղղակի քրեական գործ։ Այ, ամեն ինչին կասկածում ա։ Էփածս ճաշն էլ մի կեր, կարող ա ասես մեջը կաշառք կա, կոկորդիդ չկանգնի։ Աղջի, բա պետք է կասկածեմ, բա ինչ պետք է անեմ, հո սիրուն աչքերիդ համար չեն այդ ամեն ինչը անում։ Հետո բան են ուզելու, է։ Օ, ես շատ իմանամ։ Վայ, վատը էն չէ, որ դու իմ կիսուրն ես։ Վատը էն ա, որ քեզ կարացել են համոզեն, որ քո ձենը ապրանք ա։ Ու հիմա էլ քո միջոցով ուզում են էս տնից մարդ հավաքեն։ Ուզում ես ասես, ես էս խելքիս ու տարիքիս թակարդն եմ ընկե։ Հա, լավ ա, հիմա գոնե հասկացել, ոչ թե այն ժամանակ, որ արդեն ուշ ելներ։ Գոնե մեզանից մեկնումեկը ժամանակին ճիշտ որոշում կայացնի։ Ինչ կլներ որ։ Հեչ, հիմա երևի քրեակատարողական պերեդաչիտ էի բերում։ Աման։ Լավ, լավ։